Ողջույն սիրելիներ, ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական օնլայն գնումներով, իսկ այս անգամ ես նույնպես նոր ապրանքատեսականներ եմ պատվիրել, քանի որ ես սիրում եմ միշտ օգտվել մեր նոր ապրանքատեսականներից, այնուհետև համոզվելով որակի բարձրակարգության մեջ նոր առաջարկում եմ իմ գործընկերներին և այն մարդկանց, ովքեր ցանկանում են օնլայն տարբերակով շահավետ գնումներ անել։ Ինչու շահավետ, որտեղ ապրանքատեսականին ձեռք ենք բերում անմիջապես հենց գործարանից, գործարանային գներով, պլյուս դրա մինչև 26% զեղչեր եք ձեռք բերում, տարբեր տեսակի փակ սպառավաճառների ենք մասնակցում և նաև շատ լավ նվերներ ստանում ընկերության կողմից։ Եվ ամենակարևորը, ապրանքատեսականին որակյալ է, զերծ քիմիական որևէ տարրերից, իսկ դա նշանակում է, որ մենք կարողանում ենք խնայել մեր և մեր շրջակա միջավայրի մարդկանց առողջությունը։ Եվ ուրեմն 15 000 անուն ապրանքատեսականի կա մեր օնլայն խանութում, որակը, ինչպես նշեցի, բարձրակարգ է, ապրանքատեսականը հումքը բերվում է Եվրոպայից, Ամերիկայից, Կորեայից, հետևաբար իրենից ներկայացնում է բարձրակարգ որակ և շատ հարմարավետ գներ։ Եվ ահա առաջինը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, դա այս պայուսակն է, շատ գեղեցիկ, ինքը շատ թեթև, հարմար, հանգիստ, հարմարավետ պայուսակ է, արտիկուլը կարող եմ միանգամից ասել, 880254, բավականին գեղեցիկ դիզայն ունի, ահա տեսեք, ոնց որ գործվածք լինի, շատ եմ հավանել, շատ գեղեցիկ է, նկարի մեջ էլ է շատ գեղեցիկ, բայց բնականից ինքը էլ ավելի գեղեցիկ է։ Երկու հատ բաժին ունի, տեսեք, ամենօրյա այսպես հարմարավետ հեռախոսի և ինչ-որ կոսմետիկ միջոցների կամ անհրաժեշտ ինչ-որ բաների համար է այն նախատեսված, և ունի այսպես գոտի իր հետ, ձեր ուզած չափսով կարող եք այն երկարացնել և կարճացնել։ Շատ գեղեցիկ է, շատ եմ հավանել և շատ ուրախ եմ, որ պատվիրեցի, և գույնն ինքը շատ նեյտրալ է, բեժ գույնի վրա եմ վերցրել։ Ահա, որակական առումով շատ բարձրակարգ են, որովհետև մեր պայուսակները, կոշիկները բավականին բարձր որակ ունեն։ Մյուս միջոցը, որ պատվիրել եմ, դա ոտքերի համար նախատեսված այս մերսող սարքն է։ Ես շատ վաղուց էի ուզում այն պատվիրել, բայց կամ չէր լինում պահեստում, կամ այդ պահին հարմար չէր լինում ձեռք բերեի։ Ես իր գլանաբարձն էլ ունեմ, որը որ կարելի է պարանոցի տակ դնել, իրանի տակ դնել, որը որ խթանում է արյան շրջանառությունը։ Ուզում եմ ուղղակի այսպես, որպեսզի բաց թողում չանեմ, ասեմ, հա, մեր ասեղային մերսիչը ոտքերի համար ինչու համար է նախատեսած, կազատի ոտքերի հոգնածությունից և լարվածությունից, ոտքերի վրա կան բազմաթիվ ակտիվ կետեր, որոնք պատասխանատու են մարդու օրգանիզմի վիճակի համար։ Ոտնաթաթի կետերի վրա ճիշտ և զգույշ ազդեցությունը բարձր մակարդակով աջակցում է ներքին օրգանների բոլոր համակարգերի գործունեությանը և օրգանիզմը բերում տոնուսի, իսկ յուրաքանչյուրիս կարծում շատ կարևոր ու անհրաժեշտ է տոնուսի բերել օրգանիզմը։ Ոտքերի կանոնավոր մերսումն օգնում է հանգստանալ և ազատվել լարվածությունից, խթանում է արյան շրջանառությունը, որը որ կրկին ահավոր կարևոր է մեր առողջության համար, բարձրացնում է մկանների տոնուսը, թեթևացնում ցավերը, վերացնելով ոտքերի այտուցը։ Երակների վարիկոզ լայնացման կանխարգելում է իրականացնում, հոգնածության թեթևացում, մկանների լարվածության և ոտքերի ծանրության վերացում, դրական ազդեցություն բոլոր օրգանների և համակարգերի վրա ասեղնաբուժական կետերի խթանման շնորհիվ, նաև կարգավորում է քունը, լիցքաթափում, ազատում նյարդային լարվածությունից և քրոնիկական սթրեսից։ Խորհուրդ կտամ բոլորին ձեռքի տակ ունենալ այս հրաշք սարքից, առհասարակ ասեղնաբուժությունը տարբեր տեսակի օրգանների համար խթան է հանդիսանում, հա, առողջական տեսանկյունից, և ուրեմն, սիրելիներս, եթե հնարավորություն կա հետևել առողջությանը, ապա շատ կարևոր է հետևել նման, հա, առանց ինչ-որ բժշկական միջամտության, ուղղակի այսպիսի սարքերի միջոցով լինել առողջ։ Եվ արտիկուլը 910255։ Ահա, և ուրեմն անցնենք մեր մյուս բուժական միջոցին, ուզում եմ խոսել մալավտիլինից, որը որ պարբերաբար կա իմ ձեռքի տակ, իմ մալավտիլինը արդեն վերջանալու վրա է, և ես պատվիրեցի հաջորդը, արդեն չեմ հիշում թվով քանի հատ եմ պատվիրել։ Ուրեմն ասեմ, մալավտիլինը ինչի համար է նախատեսված, այն կարելի ասել ամեն ինչի համար է նախատեսված։ Նախ ասեմ, որ իր մեջ պարունակում է 97%-անոց բնական միջոցներ, իր մեջ չի պարունակում պարաբեններ, սինթետիկ յուղեր, ինչ որ գունավորումներ, հա, գունաներկեր, շատ արդյունավետորեն խոնավեցնում է, սնուցում է, վերականգնում է մաշկը, վնասված մաշկը այն է, շատ արագ վերականգնում է վնասված վերքերը, այնուհետև կարմրածությունը, ալերգիկ պրոցեսները, գրգռվածությունը վերացնում մաշկի վրայից, միջատների խայթոցից առաջացած տհաճ քորը, կարմրածությունը, գրգռվածությունն է վերացնում, նաև այրվածքների համար այն հիանալի միջոց է։ Ես գրեթե ամենքի համար մալապտիլին եմ օգտագործում, այրվածքի, միջատների խայթոցի, չգիտեմ, ինչ-որ ալերգիկ պրոցեսների, կարմրածության, բոլոր դեպքերում ինքը հիանալի շատ արագ վերականգնում է մաշկը, և նաև եթե կնճիռներ կան մաշկի վրա, այն նաև շատ խորը սնուցելու շնորհիվ վերականգնում է և հարթեցնում կնճիռները։ Քանի որ իր մեջ պարունակում է այնպիսի կարևոր և օգտակար նյութեր, ինչպիսին մակադեմիան է, մակադեմիայի յուղ, հիալուրոնաթթու, ժոժոբայի յուղ, աբլիպիխայի, ռամաշկայի, կալենդուլայի և այլ շատ կարևոր բնական նյութեր։ Ահա մալապտիլինը, որը որ կարծում եմ յուրաքանչյուրի ձեռքի տակ պետք է լինի յուրաքանչյուրի տանը։ Ուրեմն Արծիկուլը ես այն ճանապարհորդելուց էլ միշտ պարտադիր վերցնում եմ, որտեղ տարբեր տեսակի ինչ-որ խնդիրներ են առաջանում և այն հիանալի միջոց է, արևի այրվածքների համար էլ այն արագ վերականգնում է։ Արևից առաջացած ալերգիկ պրոցեսները, ցանը, հա, ինքը շատ արագ վերականգնում է, սա ուղղակի իմ համար փրկություն է, որովհետև ես արևից ալերգիա ունեմ և ինձ մոտ միշտ ճանապարհորդություններից հետո, թեկուզ շատ քիչ արևի հետ կոնտակտից հետո իմ մոտ առաջանում է ցան, ցանավորում է առաջանում ու բավականին շատ է առաջանում, չնայած ինչքան էլ որ արևապաշտպան միջոց եմ օգտագործում և այս հիանալի միջոցը մալապտիլինը ինձ ուղղակի փրկում է ամբողջ մարմնի համար, դեմքի և ամբողջ մարմնի համար։ Ահա, և ուրեմն ուզում եմ մյուս միջոցը կիսվել ձեր հետ, սա ձեր բադերն են։ Ահա այսպիսի բադեր։ Ես ամեն ամիս պատվիրում եմ այս բադերի, այսպես ասած, կոմպլեկտը, որտեղ այս բադը ես պետք է ամբողջական, հա, օգտագործեմ։ Տեսեք, ուրեմն սա նյարդի աջակցությունն է։ Նախորդ կատալոգին պատվիրել էի անտիպարազիտը և դրանից առաջ էլ նաև պատվիրել էի ստամոքսի, հա, աջակցումը։ Երեք հատ միջոցը պետք է իրար հետ համատեղ օգտագործել, ասեմ ինչի համար է այն նախատեսված։ Գաղտնիք չէ, որ բոլորիս օրգանիզմում առկա են պարազիտներ, ինչքան էլ հետևում ենք հիգիենային, ինչքան էլ ուշադիր ենք, միևնույն է, բոլորի օրգանիզմում կան այդ պարազիտները, որտեղ տարբեր ձևերով, տարբեր ճանապարհներով են նրանք հայտնվում մեր օրգանիզմում և շատ կարևոր է մաքրել օրգանիզմը պարազիտներից։ Բայց նաև շատ կարևոր է համատեղ լյարդի աջակցումը վերցնել և մյուս միջոցը, որովհետև երբ որ փորձում ենք պարազիտներից ազատվել, նրանք դեպի լյարդի ուղղությամբ են գնում և որպեսզի լյարդը պաշտպանենք, լյարդի աջակցումը պետք է վերցնենք։ Այն վերականգնում է լյարդում ֆերմենտների սինթեզը, կարգավորում է ճարպային բջիջների նյութափոխությունը, ունի հզոր խոլերետիկ ազդեցություն, ունի հակաօքսիդիչ ազդեցություն։ Իր մեջ պարունակում է տարբեր տեսակի բնական խառնուրդներ, միջոցներ, այնպես որ այն մարդիկ, ովքեր լյարդի խնդիր ունեն, իրենք է կարող են օգտագործել որպես հակաբորբոքային իմունոմոդուլյատոր, այն ճնշում է լյարդի բորբոքային պրոցեսների վրա և վերականգնում է լյարդի աշխատանքը, նյութափոխանակությունն էլ է, հա, այն կարգավորում, աջակցում է լյարդի առողջությանը, մեծացնելով լեղու արտադրությունը, ինչը նպաստում է թունազերծմանը, ինչպես նաև ճարպային լուծվող սննդանյութերի առողջ մարսմանը և կլանմանը։ Մենք գիտենք, թե լյարդը ինչքան հսկայական գործողություն է իրականացնում մեր օրգանիզմում, և եթե դուք ուզում եք որպես լյարդի աջակցում օգտագործել, կարող եք այն առանձին պատվիրել, Արծիկուլը 15842, իսկ եթե ուզում եք ձերբազատվել պարազիտներից, ապա երեք միջոցը իրար հետ խորհուրդ կտամ օգտագործեք, ուրեմն անտիպարազիտը, որի Արծիկուլը 15838 է, և Boiler Detox-ը, դետոքսն էլ ինքը լրիվ մաքրում է օրգանիզմը թունանյութերից, որը որ յուրաքանչյուրիս կարծում եմ շատ անհրաժեշտ է դետոքս անել մեր օրգանիզմը, այսինքն ձերբազատվել թունավոր նյութերից, տոքսիններից և այլն։ 15839, որպեսզի մեր օրգանիզմի գործունեությունը լավ իրականացվի եւ լինենք առողջ։ Եւ նաեւ շեշտեմ մի կարեւոր հանգամանք, որ ԲԱԴերը դրանք դեղորայք չեն, դրանք բիոլոգիապես ակտիվ հավելումներ են, биологически активные добавки, որոնք որ մեր օրգանիզմում այս կամ այն սպիտակուցի, ածխաջրի, ինչ որ հա կարևոր էլեմենտների, տարրերի փոխարինող միջոց են հա իրենք հանդիսանում եւ հետեւաբար տեսեք, դեղորայքները չեն բուժում, հա, դեղորայքները ընդամենը ժամանակավոր ցավից են ձերբազատում, իսկ ԲԱԴերը դրանք շինանյութ են հանդիսանում եւ հիմնովին շինարարությունը, ասենք պատկերացնում եք, հիմնովին շինարարական գործությունով, գործունեությամբ վերականգնում են այս կամ այն օրգան համակարգը։ Այնպես որ սիրելիներս, ավելի լավ է հենց սկզբից ԲԱԴերով վերականգնեք ձեր առողջությունը եւ չհասնեք դեղորայքի։ Ահա։ Եվ ուրեմն անցնենք առաջ։ Հիմա որպես նորություն ուզում եմ ձեզ հետ կիսվել նաև այս հիանալի գուլպաներով, ինչի համար է սրանք նախատեսված։ Նախ ասեմ, որ իրանց ձեռնոցներն էլ կան, ես ձեռնոցներն էլ անպայման ընթացքում կպատվիրեմ։ Սրանք կոսմետիկ խոնավեցնող նասկիներ են, որովհետև խոնավեցնում են ոտքերի, հա, մաշկը, սնուցում են, փափկեցնում են այդ կոշտուկները, ճաքերը, չորացած մաշկը, հա, որտեղ հիմնականում կրունկների հատվածում լինում են, հա, խնդիրներ, իսկ ես ունեմ չոր մաշկ եւ չնայած որ ամեն օր հետևում եմ, հա, մաշկիս խնամքին, քանի որ մաշկը պետքա, մաշկի խնամքը ամեն օր պետքա իրականացնել, ինչպես որ մենք սնվում ենք, այնպես էլ մեր մաշկը պետքա ամեն օր սնուցենք, բայց եւ այնպես ես որոշեցի պատվիրել նաև այս հիանալի նասկին, որպեսզի այն կրեմ ոտքերիս եւ կրունկներս ու ոտքիս մաշկը շատ ավելի փափուկ ու նուրբ լինի։ Ահա, մի տուփի մեջ երկու զույգ։ Եթե ունեք նման խնդիր, Արտիկ ունե նշեմ 91 05 46, կարող եք դուք էլ պատվիրել եւ լինել առողջ։ Անցանք արդեն խնամքին, մազերի խնամքին։ Ահա այսպիսի դիմակ եմ վերցրել, բնական հումքի վրա պատրաստված դիմակ, ավելի շատ բալզամ, բոլոր տիպի մազերի համար այն նախատեսված, այն սնուցում է մազերը, բնական յուղեր են իր մեջ լրիվ պարունակում, արգանը, ավոկադո, ուրեմն ինչ է իրականացնում բալզամը, նախ փայլ է տալիս մազերին, էլաստիկ է այն դարձնում, սնուցում է մազերը եւ փափկեցնում ու մազերը դարձնում է ավելի լսող եւ սանրվածքը ավելի հեշտ է դարձնում։ Ես այս շարքը շատ եմ սիրում, Salon Care, այն բուժական շարք է, մազերի խնամքի համար նախատեսված, ինտենսիվ, հա, այսպես ասած, բուժում է իրականացնում։ Ուրեմն վերցրել եմ մեր մազերի համար նախատեսված նյութը։ Նախ ասեմ, որ մուսը, նախ ասեմ, իր մեջ ոչ մի քիմիական նյութեր չի պարունակում, մեջը պարունակում է կերատին, այն պաշտպանում է մազերը ուլտրամանուշակագույն ճառագայթներից եւ ապահովում է գեղեցիկ խուճուճներ, հա, այն կարելի է օգտագործել խոնավ մազերին, ուղղակի տարածել ամբողջ մազերի երկայնքով եւ շատ կոպիտ այդպես ծանրություն չի առաջացնում, շատ արագ է սանրելուց հետո բացվում է։ Եվ մյուսը մեր չոր շամպույնն է, կրկին կերատինային խնամքով, ինչի համար է նախատեսված չոր շամպույնը, երբ որ դուք շտապում եք, չեք հասնում, հա, մազերը, այսպես ասած, այդ պահին լվանալ, բայց զգում եք ինչ-որ յուղայնություն, շատ արագ ուղղակի մի 30 սանտիմետր բարձրությունից փչում եք տվյալ հատվածի վրա, թողնում եք 1 րոպե մնա, ձեռքով ուղղակի թափահարում եք, եւ ձեր մազերը կարծես նոր լվացված լինեն։ Էլ անհրաժեշտություն չի լինում արագ լվանալու, եթե չունեք հնարավորություն։ Շատ հարմար է հատկապես ճանապարհորդության ժամանակ, երբ որ լվանալու հարմարությունը այդքան էլ բացակայում է կամ այդքան էլ հարմար չէ։ Թարթիչ անեք Max-ի, բավականին երկար եւ խիտ թարթիչների արդյունք ենք ստանում։ Ամենակարևորը այն չի առաջացնում ոչ մի ալերգիկ պրոցեսներ, որովհետեւ կրկին ու կրկին նշեմ, որ մեջը ոչ մի քիմիական նյութ չի պարունակում։ Այն մարդիկ, ովքեր ուզում են երկար եւ խիտ թարթիչներ ստանալ, խորհուրդ կտամ օգտագործել Max-ի դուշը 52-39 արտիկուլով։ Ահա այսպիսի մանկական հետաքրքիր հավաքածու եմ ձեռք բերել նվերի համար, երկու մատանի եւ շրթունքների փայլ, շատ գեղեցիկ է, 58-99 արտիկուլով։ Այս շրթունքների փայլը, ի դեպ, բնական նյութերից է պատրաստված, այն խնամում է, խոնավեցնում մաշկը։ Մյուս միջոցը ոտքերի կռունկների համար նախատեսված այս միջոցն է, մեր Խաչոսերյան բուժական սերիա է, ատամների համար նախատեսված մածուկը, հա, այս սերիան, սա էլ է, տեսեք, Խաչոսերիայից։ Ես շատ-շատ եմ հավանում այս Խաչոսերիան և պարբերաբար պատվիրում եմ հենց այս Խաչոսերիայի ապրանքատեսականները, ինչը որ ինձ այդ պահին պետք է։ Ուրեմն, եթե ունեք կռունկների չորություն, միանշանակ խորհուրդ կտամ պատվիրեք սա և ամեն օր խնամեք և կզգաք տարբերություն, թե ինչպես են ձեր ոտքերի կռունկները վերականգնվում և փափկում։ Ատամների համար նախատեսված մածուկ, մեկը սպիտակեցնող էֆեկտով, մյուսն էլ է սպիտակեցնող, բայց սա ավելի խիտ տարբերակն է։ Այսինքն մի տուփ այս ատամի մածուկը հավասարազօր է 3 տուփ սովորական ատամի մածուկի մեջ, պարունակում է թթվածին, շատ լավ սպիտակեցնում է ատամները և հիանալի մաքրում է, թարմության զգացողություն է ապահովում, էկոնոմ է, ինչպես նշեցի, և բոլոր տեսակի ատամների համար կարելի է օգտագործել։ Փառակալումն է հեռացնում և այլն։ Ապահովում է բերանի խոռոչի թարմություն։ Կոնդիցիոներներ հագուստի համար նախատեսված տարբեր եմ վերցրել։ Սա ինձ շատ դուր եկավ, սրանից էլի պատվիրեցի, բայց սա էլ իմ անդամաճան մշտական կոնդիցիոներն է, որը որ շատ եմ հավանում, շատ-շատ եմ սիրում, շատ անուշ բույր են թողնում հագուստի վրա, փափկեցնում են, հետո հարթուկ անելը շատ հեշտ է լինում։ Սա մեր կանաչ սերիայից է։ Ես այն նաև ավելացնում եմ կաղիկ լվանալու համար նախատեսված ջրի և նյութի հետ և շատ անուշաբույր, հաճելի մթնոլորտ է ստեղծվում, որովհետև կաղիկը մաքրում եմ հենց այս կոնդիցիոներներով։ Ասեմ, որ հետքեր չի թողնում, անգամ լաքապատ կահույքը ինքը շատ գեղեցիկ, հարթ, առանց հետքերի մաքրում է։ Աման լվանալու հեղուկ 0+, այսինքն կարելի է նորածինների սպասքը, ծծակները, խաղալիքները հանգիստ լվանալ այս աման լվանալու հեղուկով, 96% բնական հումքի վրա է պատրաստված, իր մեջ չի պարունակում պարաբեններ, քիմիական նյութեր են դրանք, որոնք շատ վտանգավոր են, քաղցկեղածին հիվանդություններ են առաջացնում, այնպես որ նաև ասեմ, որ շատ էկոնոմ է, ինքը հավասարազոր է 3 տուփ աման լվանալու հեղուկին։